Նվիրված է Սարդարապատի քաջերին, Ձոր Սարդարապատի քաջերին, ինչպես գիտեք, տարի 100-ամյակն է Սարդարապատի եւ արդեն նոր երկը պատրաստ է։ Երբեմն մարդիկ ասում են, որ թե առաջի հանրապետությունը, թե երկրորդ հանրապետությունը, ցենք ոնց որ հայերին օդից ընկավ, բայց ցենք մի պահ էլի, որ այդ ամեն ինչը դնենք մի կողմ, ինչ որ պատկերացնում ենք 1001 կառույցներ բանան, մի պահ ցենք մտնել ցենք դնենք կենքով ու տեսնենք, թե եթե հանգարծ ցենք ստացվեր, որ պարտվեինք Սարդարապատում կամ Արցախյան մարտում, դու պատկերացնում ես ինչ կլիներ։ Ու ինչքան դժվար էր նաև, եթե մենք նայում ենք բոլոր հաշվարկները, ասենք լոգիկայի հաշվարկները, կարող էին ասել, որ հաստատ մենք պարտվել էինք թե Սարդարապատի դեպքում գոնե, բայց եղավ հակառակը ու ուրիշ բան չէր սպասում մեր ազգին, ճիշտ ասած։ Ուղղակի մենք պիտի հիմա ավելի զգոն լինենք, որովհետև եթե այն ժամանակ կար ինչ-որ տարածքներ, որոնք տալով ժամանակի ընթացքում մենք հասցրեցինք արթնանալ, հիմա մենք այդ տարածքները չունենք տալու։ Մենք պիտի անմիջապես հենց սկզբից արթուն լինենք, չպիտի սպասենք ինչ-որ մասեր կորցնեն, ինչ-որ մասեր հայերից դատարկվեն, հետո նոր մենք մեզ սկսենք սթափեցնել։ Դրա համար մենք պիտի միշտ զգոնենք։ Այս երգը երգում եմ առաջի անգամ, կարելի ասել առաջի լսողներն են, չհաշված մի երկու ավելի փոքր քանակի մարդկանց մոտ երգելուց։ Ձոր Սարդարապատի քաջերին։ Մայիսներ ավոր 18-ի, ողջացներ առանց տուն անոթի, թշնամին կողմերից ամենայն, ուզում էր ներխուժել Երևան, նրա դեմ գոյացավ ամուր պատ, ապարան Վանաձոր Սարդարապատ, հեյ քաջե մեր Սարդարապատի, դուք ողջեք բյուր հազարապատիկ, քան նրանք, որ դեռ կան այս պահին, պայճոտ են օտարին ու մային, ապրելու միշտ ազատ ու ապար